Ես այսօր խոսամ 4 կետերի մասին, որոնք Աստվածաշունչը ասում է մեզ, թե ինչն է մերժում Աստված եւ ինչն է Աստծո աչքերի առաջին պիղծ։ Առաջի բանը, որ ես ուզում եմ ձեր մեջ խոսալ, ինչու է Աստված մերժում իմ զոհը։ Ինչու է Աստված մերժում այն, ինչ ես բերում եմ իր առաջ։ Ծննդոց 4 գլուխ առաջի խոսքից 8-րդ համարների մեջ գրված է առաջին մարդկանց մասին։ Երբ գրված է, որ Կայեն զոհ մատուցանեց Տիրոջը եւ Աբելն էլ զոհ մատուցանեց։ Ես ուզում եմ ընդամենը շատ արագ անցնել սրանցներ, Աբելի եւ Կայենի զոհը ուզում եմ որպեսզի մենք հիշենք։ Կայեն բերել է երկրի պտուղներից, բայց Աբելը ընտրել էր գրված է պարարտներից եւ առաջնեկներից։ Գիտես սիրելիս, ինչու է Աստված մերժում իմ բերած զոհը իր առջև, որտեղ իմ սրտի մեջ մեղք կա։ Եվ Աստված խոսած Կայենի հետ, նա ասեց, որ մեղքը դրան մոտ է եւ նա քեզ է փապագում, բայց դու իշխիր նրա վրա։ Միտե Աստված չէր տեսնում Կայենի սիրտը։ Միտե Աստված չէր տեսնում, թե ինչ կա Կայենի ներքին աշխարհի մեջ։ Գիտես սիրելիս, Արաքած 15-րդ գլուխ 8-րդ համարի մեջ գրված է, որ ամբարիշտի զոհը Տիրոջ առջև պիղծ է։ Ամբարիշտի զոհը, անհաշտի զոհը, մեղք ունեցողի զոհը Աստված ասում է, Աստծո առաջին պիղծ է։ Եվ ես գալիս եմ Տիրոջ առաջ, որևիցե մի բան զոհելու, անհրաժեշտ է, որպես ես կարողանամ հասկանալ, կարծոք մեղք թաքնված իմ սրտի մեջ թե ոչ։ Մենք շատերս ունենք խնդիրներ, պրոբլեմներ, ունենք նեղվածություններ, ունենք շատ բաներ մեր սրտերի մեջ թաքնված եւ մենք գալիս ենք եւ դրանով զոհ ենք մատուցանում Աստծո առաջին։ Եվ Աստված 7-րդ համարի մեջ Կայենին ասում է, եթե դու բարի անես, միթե ես քեզ հետ չեմ։ Առաջ Հովհաննես 3-րդ գլուխ 15-րդ համարի մեջ մի համար է գրված, որ ես ուզում եմ ձեզ ասել։ Հովհաննես առաքյալը ասում է, ամեն ով որ իր եղբայրը ատում է, նա մարտասպան է։ Եվ գիտենք, որ ամեն մարտասպան հավիտենական կյանք չունի իր մեջ։ Գիտենք, որ եղբայր ատելը մարտասպանություն է, թե ոչ։ Գիտենք, եթե այսօր կա եղբայր ատել իմ ներքին աշխարհի մեջ, եւ այս զոհ եմ բերում, ես հաստատ համոզված լինեմ, որ այդ զոհը Աստված չի ընդունել։ Եթե մեղք կա քո սրտի մեջ, Աստված մերժում է քո զոհը, սա հիշի։ Եթե դու այսօր եկել ես Աստծո առաջին, որտեղ զոհ մատուցանելու Տիրոջը, քո երկրպագության, քո խաղաղության, քո գոյության զոհ բերելու, հիշիր, որ Աստված այն ընդունի, քեզ պետք է քո ներքին աշխարհի մեջ եղած ինչից, մեղքից ազատվես։ Երկրորդ կետը։ Ավետարանն ասում է մեզ, որ ես ծառայում եմ մարդկանց, ես ծառայում եմ Աստծուն, որպեսզի դրանով բարձրացնեմ ինքս ինձ, փառավորվեմ դրանով։ Կա ծառայություններ սերներ, որ Մատթեոս 6-րդ գլխի մեջ գրված է, երբ մարդը դրան կանում է, որպեսզի փառավորվի, ոչ թե Աստված, այլ ինքը։ Մատթեոս 6-րդ գլխի մեջ գրված է 3 կարևոր բան, որ քրիստոնյայի կյանքի մեջ միշտ կա։ Դա առաջինը ողորմությունն է, երկրորդը աղոթքն է, երրորդը ծոմապահությունն է։ Ես ժամանակի պատճառով չեմ կարդալու, ամենամեկ նախադասություն եմ կարդում, եւ Հիսուս ասում է, ձեր ողորմությունը մարդկանց առջև չնեք նրանց երևալու համար։ Եվ դու ողորմություն ես անում, չանես այնպես, որ մարդիկ տեսնեն ու քեզ գովան, ինչպես անում են փարիսեցիները։ Գիտես սիրելիս, ես մի բան ասեմ, մենք առաջ ասենք, մեծ ուտստիկ փարիսեցի չկա, փոքր փարիսեցիներ է, փարիսեցին մեծներ է մեծ։ Քո իրավիճակի մեջ հայտնված ժամանակի մեջ Աստված ասում է, քո ողորմությունը եւ դու անում ես, այն գաղտնի արա, եւ թող քո ձախը չիմանա, թե քո ձեռքը ինչ է արել։ Եվ խոսում է Հիսուս աղոթքի մասին, նա ասում է, երբ որ աղոթ կանես, կեղծավորների նման աղոթ չանես, քեզ մարդկանց առաջին ցույց տալու համար աղոթ չանես։ Գիտեք մենք ինչ համար ենք շատերս աղոթ կանում, որտեղ մեր կողքինները աղոթ կենան։ Եվ Հիսուս ասում է, մտիր քո ներքին սենյակը, փակիր քո դուռը եւ աղոթ կերա գաղթուկ տեղը քո հորը։ Ինչի համար ես դու աղոթ կանում։ Ինչի համար ես ցույց տալիս քո ներքին զգացմունքները։ Ինչի համար ես քո կողքին ցույց տալիս քո ձայնի բարձրությունը։
Հիսուս ասում էր, որ կեղծավորներն են սրանք անում, որպեսզի մարդկանց առաջին իրենց ինչ անեն, ցույց տան։ Եվ ես Աստված ասում եմ, մերժում եմ այս աղոթքը։ Երրորդ բան ասում է, եւ ծով կպահեք կեղծավորների պես ծրտում մի եղեք, որ իրանց երեսները ինչ են անում, սկի մեջ են հայտնում, որպեսզի մարդկանց ցույց տան, որ իրանք ծոմ են պահում։ Օ եղբայր, եւ գնում ես, այցելում ես մեկի տուն, շատ լուր են, շատ սուր ջուրասիր են, չէ եղբայր ծոմ է հայտարարված, ես այսօր ծոմ եմ, օ փառք ես քույրիկ ջան, որ սկսեցի ծոմ պահել, փառք ես եղբայր ջան, որ սկսեցի ծոմ պահել։ Ինչի համար ես դու ծոմ պահում։ Եվ դրանով ինչ ես ուզում ցույց տաս քո կողքինի։ Դարձյալ դու ծոմ ես պահում, որ քո անձը նսեմացնես, իջեցնես, որ Աստված փառավորվի քո մեջ։ Թե դու ծոմ ես պահում, որ քեզ ցույց տաս, որ դու ուրիշից առավել ես։ Դու կարող ես 3 օր ծոմ պահել, քո կողքի մեջ չի կարող պահել։ Գիտես սիրելիս, եւ դու այս աղոթքը ողորմությունը եւ ծոմապահությունը անում ես, որպեսզի ոչ թե դրանով Աստված փառավորվի, այլ դու փառավորվես, Աստված մերժում է քո զոհը։ Աստծուն հաճելի չի այն, ինչ դու անում ես։ Երրորդ կետը անում ես այն, ինչ քեզ տրված չի։ Գիտեք մենք Ես դեպք եմ կարդալու Աստվածաշնչից, որտեղ մեզ ցույց է տալիս, որ մենք շատ անգամ մեր կյանքի մեջ, մեր ծառայությունների մեջ անում ենք բաներ, որոնք մեզ տրված չեն։ Դա լինի քույր, թե դա լինի եղբայր։ Դեպքը, որ ես հիշեցնելու եմ ձեզ, գրված է Երկրորդ Մնացորդաց 26-րդ գլխի մեջ։ Ոզիա անունով մի պատանու 16 տարեկան թագավոր դրեց։ Եվ նա գրված է, որ ուղղություն ու արտարություն արեց Աստծո առաջին։ Եվ 52 տարի նա Աստծուն ծառայեց։ Եվ 5-րդ համարի մեջ գրված է, որ Աստծո տեսիլների հմուտ եղող Զաքարիայի օրերը Աստված կփնտրեր։ Եվ փնտրած օր Աստված անոր հաջողություն կտար։ Եվ Ոզիան, երբ որ մեծացավ սերներ, եթե ժամանակ ունենաք կխնդրեմ կարդացեք Երկրորդ Մնացորդաց 26-րդ գլուխ առաջի խոսքից մինչև 21-րդ խոսքը գրված է, որ նա մեծ բարձրություններ շինեց, զինեց, Աստված օգնեց, որպեսզի իր բոլոր թշնամիներին հաղթի եւ իր համբավը սկսեցին անել տարածվել։ Եվ 16-րդ համարի մեջ գրված է, բայց երբ որ ուժողցավ, անոր սիրտը հպարտացավ, եւ հպարտանալով չարությունը լավ, եւ իր Տեր Աստծո դեմ հանցանք գործեց։ Երբ որ նա մեծացավ, կարողությունների հասավ, նա գրված է, որ հպարտացավ, եւ այդ հպարտության մեջ Աստծո դեմ հանցանք գործեց։ Ես կարդալու եմ, թե ինչու՞մն է նրա հանցանքը։ Մենք մի քանի անգամ Աստվածաշունչը կարդալով, մի քանի տարի եկեղեցի գալով, մենք մտածում ենք, որ մենք արդեն մեծացել ենք, մենք շատ բաներ կարող ենք անել ինքներս մեզ։ Ես քեզ ուզում եմ ասել, որ յուրաքանչյուր բան, որ դու անում ես, որ Աստված քեզ չի պատվիրել, դա չի ընդունում Աստված։ Եվ գրված է, որ Ոզիան մտավ Աստծո տաճարը եւ վերցրեց խնքի ամանը, որպեսզի խումբ մատուցանի Տիրոջը։ Եվ գրված է, որ քահանապետը մոտենալով նրան ասեց, որ դու սխալ ես անում, որտեղ դա քո գործը չի։ Եվ գրված է 19-րդ համարի մեջ, որ Ոզիան բարկացավ քահանաների վրա։ Եվ գրված է, որ հենց Ոզիան այդ պահին բորոտվավ։ Եվ նա դուրս եկավ ժողովրդի միջից, եւ մինչև իր մահվան օրերը նա առանձին տան մեջ ապրավ, որտեղ Աստված նրա բորոտությունը նրանից չվերցրավ։ Շատ անգամ սիրելիս, դու փորձում ես աղոթք անել, որը քեզ տրված չի, փորձում ես քարոզել, որը քեզ տրված չի, փորձում ես չգիտեմ հրաշք գործես, որը քեզ տրված չի, փորձում ես ուղղել, որը քեզ տրված չի, փորձում ես խորհուրդ տալ, որը քեզ տրված չի,
Եվ սա չի ընդունում Աստված։ Հիշի։ Եվ դու անում ես այն, ինչի մեջ Աստված քեզ կանչել է, դու անպայման հաջողություն կգտնես։ Երբ Բոզյան անում էր այն, ինչ Աստծուց տրված էր իրեն, նա գրված է հաջողություն էր գտնում։ Բայց նա երբ փորձեց անել այն, ինչ իրեն տրված չէր, նա ինչ արեց, պատիժ կրեց։ Հաջորդ դեպքը, որ ես խոսալու եմ, գրված է առաջին մնացորդած 13-րդ գլխի մեջ։ Դավիթ և Իսրայելը Աստծո տապանակը հետ էին բերում դեպի իր տերը։ Եվ գրված է, որ Աստծո քահանաներ կային, ծառայողներ կային, որոնք որ իրանց գործն էին անում։ Եվ այս գրքի մեջ հիշատակված է Բոզիա անունով մեկի մասին։ Ես խնդրում եմ, եթե ունես Աստվածաշունչ, դու կարդաս 7-րդ համարը, եւ դու կտեսնես, որ Բոզիան եւ Աքիովը այդ սայլերը բարողներն են։ Նրանք ընտրված էին սայլերը վարելու համար։ Եվ երբ գրված է, որ երբ Գիդոնի գալը հասան, եզները ծռեցին Աստծո տապանակը։ Եվ գրված է, որ Բոզյան ձեռքը երկրծրավ, որպեսզի տապանակը պահեր, որ այն չներգետի։ Եվ գրված է Աստծո բարկությունը, 17 համար, Բոզյայի դեմ որ պոկվավ և ձեռքը տապանակին երկրծնելու համար զարկա և Բոզյան մեռավ։ Տեսեք, միթե Բոզյայի կատարածը բաց բան է, ո՞ց սիրելիս, Բոզյանը շատ հստակ բան էր անում, շատ ճիշտ բան էր անում, բայց անում էր մի բան, որ իրեն Աստված չէր պատվիրել։ Աստված պատվիրել է նրան սայլերը առաջ տանելու վարելու համար, բայց նա փորձում էր Աստծո տապանակը պահել։ Աստված ուղղակի ասում է, միթե մտածում ես, որ ես չեմ տեսնում, որ իմ տապանակը ընկնում է ցած։ Դու այսօր կանես շատ ճիշտ բաներ, խոսած շատ ճիշտ բաներ, կվարվես շատ ճիշտ բաներ, բայց եթե Աստված քեզ չի ասել, դա քեզ համար կարող է ճակատագրական լինել։ Ինչի մեջ Աստված քեզ կանչել, ինչ է տվել Աստված քեզ։ Երեմիա 14-րդ գլուխ 11-ից 16-րդ համարների մեջ Աստված խոսում է մարգարեների մասին։ Ասում է, որ գիտեք, ելան մարգարեներ իմ ժողովրդի մեջ, որոնց ես չեմ ուղարկել, բայց իրանք մարգարանում են։ Ելան տեսնողներ, որոնց ես չեմ բան ցույց տվել, բայց իրանք իմ անունով են խոսում։ Եվ ասում է, գիտեք, խնդիրը կայանում է նրանում, որ նրանք իմ ժողովրդին ասում են, որ ձեր մեջ սով պետք է չկա, ձեր մեջ սուր պետք է չկա, բայց ես ասում եմ, որ սով և սուր պետք է հանեմ, և դրանով պետք է զարկեմ, և իրանց և իմ ժողովուրդը։ Գիտես, սիրելիս, խնդիրը չի կայանում նրա մեջ, թե սոր դու ինչ ունես լավ անում, ինչ ունեք քո մոտ լավ ստացվում։ Հիշի, եթե Աստված քեզ կանչել է, որ ձեր ծառայության մեջ մնաք ու ծառայության մեջ։ Եթե Աստված քեզ չի ասել, որ ձեր մի բան անել, ես ուղղակի խնդրում եմ քեզանից, մի երա, որտեղ դրանից դու դրական արդյունք չես ունենա։ Եփտացի 10-րդ գլուխ առաջի երկրորդ համարների մեջ գրված է, որ Ահարոն որդիք ուներ, Նաբատը և Աբիուդը։ Նրանք քահանաների որդիներ էին և նրանք իրենց վերապահել էին ամեն բան անել։ Ես կարդալու եմ սերներ առաջի խոսքը, որտեղ գրված է Նաբատ և Աբիուդ, ամեն մեկը իր բուրվարը արավ, անոր մեջ կրակ դրեցին, վրան խումբ դրեցին և Տիրոջ առջև անսուրբ կրակ մատուցանեցին, որը ինքը պատվիրած չէ։ Ամեն։ Այն կրակը, որ Աստված չէր պատվիրում, դա անսուրբ է համարվում Աստծո առաջ։ Այն աղոթքը, որ Աստված չի պատվիրում, դա անսուրբ է Աստծո առաջին։ Այն քարոզը, որ Աստված չի պատվիրում, դա անսուրբ է Աստծո առաջին։ Այն երկը, այն ծառայությունը, այն չգիտեմ այցելությունը, որ Աստված չի պահանջում քեզանից,
դանսուր կա Աստված։ Եվ երկրորդ համարի մեջ գրված է Տիրոջ հաշվից կրակելա եւ նրանց սպանեց եւ նրանք մեռած ընկան։ Գիտես Աստված մերժում է այն, որ ինքը քեզ չի թույլ տվել անելու։ Աստված դեմ չի եւ Աստված տեսնում է շատ բաներ։ Բայց դրա համար Աստված ունի իր մարտիկը դրած եկեղեցու մեջ։ Եթե դու լսող ես, փորձիր լսել։ Եթե քարոզող ես, փորձիր քարոզել։ Եթե երկող ես, երկի։ Եթե այցելող ես, այցելիր։ Ես տարիներ առաջ հիշում եմ մի եղբայր ջերմություն ուներ, պարկել էր Իվան, եղբայրների հետ այցելեցին, գնացինք իրացնում նորահոգեր, ասեցինք այ գրինչ ես, ակ չիտեմ, խնդիր պրոբլեմ կա, ջերմությունս ելել է, արդեն ասել է 40, ասեցինք եղբայրներից մերից, ապա մի կաղոտենք աղբել, կտզվեց կանցնի կելիս վոդին։ Վայ, այս աղբնդրեմ կելի մենակ չաղոտենք։ Ասեցինք չի այ աղբել ժոն, չաղոտենք որ պուժից, դոսավ աղբեր սա, երեք ջերմությունս 37-37 էր, երկու քույրիկներ անունները տվա, վեգան աղոտ կերեցին, ելավ 40։ Այսօր մերս աղոտ կերավ ընկան ցնցումների մեջ, խնդրեմ կելի մի աղոտեք, թողը կինքիրան իշնի։ Գիտես սիրելիս, այն ինչ Աստված չի պատվիր է քեզ անելու, մի արա, որտեղ դրանով դու օգուտ չես բերելու Աստծո եկեղեցուն։ Չորրորդ բանը, որ ես կարդալու եմ գրված է Պետրոս, սիրելիս, առաջի Պետրոս 4:10 համարի մեջ։ Աստված ուզում է, որպեսզի դու օգտագործես այն, ինչ քեզ տրված է։ Ես շատ արագ կարդալու եմ այդ խոսքը։ Ամեն մեկը ինչ շնորհք որ արա Զանիկա իրարու մատակարարեցեք Աստծո զանազան շնորհքներու բարի տնտեսների պես։ Եթե մեկը խոսի, Աստծո պատգամների պես թող խոսի։ Եթե մեկը մատակարարություն ունե, որպեսզի Աստծո շնորհքների զորությունն են թող անե, որպեսզի ամեն բանի մեջ Աստված փառավորվի Հիսուս Քրիստոսի ձեռքովը, որին փառք եւ զորություն հավիտյանս ամեն։ Աստված դեմ է այն շնորհքին, որ դու օգտագործում ես, որ երկնքից չես արել։ Աստված մերժում է այն շնորհքի օգտագործումը, որ դու գտնում ես հարմար պահին, հարմար տեղում օգտագործել։ Պետրոս առաքյալ ասում է, ամեն մեկը ինչ շնորհք որ առա, ամեն մեկը ինչ շնորհք որ առա։ Եթե դու չես առել այդ շնորհքը, մի օգտագործիր այն։ Հասկանում ենք խնդիրի ինչու՞ն է։ 12-րդ գլուխ Կորինթացիս 4 համարի մեջ գրված է, որ պարգևները զանազան են, բայց տվողը նույն հոգին է։ Մեկին տրված է մարգարեության խոսք, մեկին տրված է իմաստության խոսք, մեկին տրված է բժշկության պարգև, մեկին հոգիների զանազանություն եւ այլ պարգևներ, եւ այդ ամենը տալիս է ով, միայն Սուրբ Հոգին, բայց դրանք զանազան։ Եվ առաքյալը խոսում ասում է, ամենը մարգարետ չեն, ամենը բժշկողներ չեն, ամենը հրաշագործներ չեն, ամենը ունեն իրենց գործը եկեղեցու մեջ։ Եկեղեցու մեջ ոչ մի ավելորդ մարդ չկա։ Ուղղակի կան մարդիկ, որոնք չեն ուզում լինել այն անդամը, ինչի համար Աստված իրաց կանչել է։ Իրանք ուզում են լինել ուրիշ բան։ Իրանք ուզում են միշտ լինել մի ուրիշ անդամ։ Ես ձեզ ուղղակի հարց եմ ուզում տալ։ Առանց սրտի մարդ կապրի թե ոչ։ Կապրի թե ոչ։ Առանց երիկամների մարդ կապրի թե ոչ։ Երբեք լսել եք մարդուն ասեն, ես ինչ գեղեցիկ երիկամներ կոշկեք ունես։ Լսել եք ասեն։ Հեշտ լսել եք ասեն, ես ինչ սիրուն, գույնով, կարմիր սիրտ ունես։ Լսել եք ասեն։ Բայց տեսեք ասում են, ինչ գեղեցիկ աչքեր ունես։ Աչքերը կարող են գովալ, դրանք տեսանելի են։ Բայց եթե ունես ժամանակ կխնդրեմ քեզանից կարդաս 12-14-րդ գլուխները առաջի Կորինթացիս, որտեղ առաքյալը բացատրում է, որ այն անդամները, որոնք չեն երևում, Աստված դրանք ավելի կարևոր գործի համար է դրել։ Առանց աչքի մարդը կարող է ապրել, առանց երիկամների չի կարող ապրել։ Սիրելիս,
Պողոս առաքյալը ասում է, ինչ շնորհք, որ առակ Աստծն է։ Եթե քո շնորհքը Աստծուց չի, եթե քեզ տվել է եկեղեցին կամ դու արել ես մի բան, հաջողություն ես գտել, քեզ ասել են լավ ես ասում քո մոտ շարունակի, դա չի ընդունում Աստված։ Հիշիր սա։ Եվ գրված է, որ Աստծո շնորհները պետք է կատարել Աստծո զորությամբ, այն զորությամբ, որ Աստված քեզ կտա։ Եվ ծառայելով գրված է փառավորել Աստծուն, ոչ թե ինքդ քեզ։ Գիտեք, Ելից 31-րդ գլուխ 6-րդ համարի մեջ հետաքրքիր խոսք կա գրված։ Աստված ասում է, ես ընտրեցի Հուդայի ցեղից, Ուրիի որդի Բերսելիի անունով կանչեցի, Աստծո հոգիով, իմաստությունով, հանճարով, գիտությունով, ամեն կերպ ճարտարացությունով լցրեցի նրան, որպեսզի արվեստական գործեր հնարելով, ոսկեով ու արձատով, պղնձեր գործեր, գավելով համար քարեր կտրելով, թայդեր քանդակելով, ամեն տեսակ գեղարվեստական գործ կատարելու համար ես նրան իմ հոգիով լցրեցի։ Գիտես, որ Աստված քեզ շնորհք է տալիս, նա լցնում է դա Սուրբ Հոգու միջոցով քո մեջ, եւ նա տալիս է քեզ կարողություն, զորություն, որպեսզի դու դա անես։ Դրա համար խնդրիր այն, ստացիր այն, օգտագործիր այն, ինչ Աստված քեզ տվել է։ Առակաց առաջի գլուխ 7-րդ համարի մեջ գրված է մի խոսք. Ես ասում եմ, մենք աղոթքի պետք է կանգնեն իմաստության սկիզբը Տիրոջ վախը։ Այն ինչ Աստված քեզ տալիս է, նա կտա եւ կարողություն, եւ զորություն, եւ իմաստություն, որ դու դա անես։ Մի արա այն, ինչ Աստված քեզ չի տվել։ Մաքրիր քո սիրտը քո զոհ բերելուց առաջ։ Եվ քո բոլոր կատարածների մեջ փորձիր, որպեսզի Աստված փառավորվի եւ ոչ թե դու։ Եվ հրաժարվի բոլոր այն ծառայություններից, որոնց մեջ Աստված քեզ չի ուզում տեսնել։ Ամեն։